2024 թվականի հունվար-սեպտեմբերին վարձու աշխատողների թիվը շարունակել է աճել, արձանագրելով 5% աճ, իսկ միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 6.6%-ով, կազմելով 280.256 դրամ։ Այս մասին ազգային ժողովի նիստին բյուջեի նախագծի քննարկման ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանը. 2023 թվականի արդյունքներով աղքատության մակարդակը նվազել է 1.1%-ային կետով, կազմելով 23.7%. Նվազել են նաև անհավասարությունը բնութագրող ըստ եկամտի և սպառման ջինի գործակիցները, գտնվելով պատմականորեն ցածր մակարդակներում։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս միտումները կպահպանվեն, ասաց նախարարը։ Նա նշեց, որ կառավարությունը հարկահավաքման ջանքերի շնորհիվ շարունակաբար մեծացնում է Հայաստանի Հանրապետության պետականության ամրապնդման ու ինստիտուցիոնալ զարգացման համար անհրաժեշտ ռեսուրսները։ Կառավարությունը հաջորդ տարի կկրճատի պետական կառավարման համակարգի ծախսերի 4%-ը։ Այս մասին ընդգծեց ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանը ազգային ժողովի լիագումար նիստում 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի ներկայացմանը։ 2025 թվականի համար ունենք հստակ ձևակերպված խնդիր. գալիք բյուջետային տարում պետք է կոնսոլիդացնել ուժերը և ապահովել կառավարության ծրագրի էական առաջընթաց, խնայելով հնարավորության սահմաններում և ֆինանսավորելով այն ծրագրերը, որոնք միտված են երկարաժամկետ հեռանկարում Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, քաղաքացիների կենսամակարդակը երաշխավորելուն, ինչպես նաև տնտեսության ներուժի ընդլայնմանը նպաստելուն, ասաց Հովանեսյանը։ Նա համոզված է, որ 2025 թվականի բյուջեի հաջող կատարման արդյունքում ևս մեկ անգամ արձանագրվելու է, որ այս կառավարությունը լավագույնս է հաջողել իր ծրագրային խոստումներին հավատարիմ մնալու հարցում։ Նախարարը հիմնավորեց նաև, թե ինչու է կառավարությունը կարևորում ծախսերի արդյունավետության բարձրացումը։ Պետական եկամուտների կոմիտեն հիշեցնում է, որ Հայաստանի Հանրապետությունում 2024 թվականի մայիսի 1-ից գործում է փաթեթավորված խմելու ջրի հսկիչ նշաններով դրոշմավորման պարտադիր պահանջը։ Հսկիչ նշաններով ապրանքների դրոշմավորման նպատակն է շրջանառությունում գտնվող յուրաքանչյուր ապրանքի նկատմամբ իրականացնել վերահսկողություն արտադրությունից կամ ներմուծումից մինչև մանրածախ վաճառք, ապահովելով ապրանքների հետագծելիություն։ Հիշեցնենք, որ հսկիչ նշաններով ապրանքների պարտադիր դրոշմավորումը Հայաստանում մեկնարկել է 2023 թվականից։ Մարտի 15-ից պարտադիր դրոշմավորվում են ծխախոտային արտադրանքը, իսկ հոկտեմբերի 15-ից ալկոհոլային ապրանքները։ Կառավարության 2024 թվականի հոկտեմբերի 31-ի N1715L որոշմամբ հաստատվել է թեյի, սուրճի, դեղերի, ներկանյութերի, օծանելիքի և մի շարք այլ ապրանքների հսկիչ նշաններով դրոշմավորման փորձնական ծրագիրը։